Տեղի է ունեցել Նիկոլ Փաշինյանի հեռախոսազրույցն Իրանի նորընտիր նախագահ Մասուդ Փեզեշկյանի հետ։ Կողմերը պայմանավորվել են առաջիկայում հանդիպել։ Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության կառավարիչ Սամանտա Փաուերը Հայաստան կատարած պաշտոնական նայցն ամփոփել է ասուլիսով, որի ժամանակ Ադրբեջանին կոչ արել ապահովել արցախցիների վերադարձը։ Ամերիկացի պաշտոնյային ընդունել է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ֆրանկոֆոնիայի խորհրդարանական վեհաժողովն ընդունել է Լեռնային Ղարաբաղի հայերի եւ Հայաստանի տարածքային ամբողջականության վերաբերյալ բանաձևը։ Խորհրդարանական վեհաժողովը նույնպես կոչ արել Ադրբեջանին ապահովել արցախցիների վերադարձը հայրենիք։ Արարատ Միրզոյանը Վաշինգտոնում մասնակցել է ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին հարակից կազմակերպվող կանայք, խաղաղություն եւ անվտանգություն միջոցառմանը ՆԱՏՕ-ի 75-ամյակին նվիրված պաշտոնական ընդունելությանը։ Նախարարը շփումներ է ունեցել ՆԱՏՕ-ի անդամ եւ գործընկեր երկրների արտգործնախարարների հետ։ Զինապահ հիմնադրամի շահառու դարձած անձանց համար 20 տարվա ընթացքում կպահպանվի այն խումբը, որով ի սկզբանե նրանք դարձել են շահառու։ Նաև սահմանվել է հատուցման չափ անկախ հետագա հաշմանդամության խմբի հնարավոր փոփոխություններից։ Դիլիջանի նոր թունելի կառուցման նախագիծ կներկայացվի, նախաձեռնությունը քննարկվել եւ դրական եզրակացություն է ստացել ազգային ժողովի ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի հանձնաժողովի արտահերթ նիստին։ Հանրությանն է ներկայացվել ակադեմիական քաղաքի գլխավոր հատակագծի վերջնական տարբերակը։ Նախնական տվյալներով քաղաքը կկարողանա ընդունել մոտ 80,000 ուսանողի։ Քաղաքը կկառուցվի Երևանի 17-րդ թաղամասին կից 680 հեկտար տարածքում։